Եղարքունիքի մարզի շատ ջրեք գյուղում թերությունները շտկելու նպատակով կատարվել են կառուցապատող դպրոցի քանդման աշխատանքներ։ Այդ նպատակով մայիսի 21-ին շինհրապարակ են այցելել Քաղշին կոմիտեի, Գեղարքունիքի մարզպետարանի, հեղինակային հսկողությունն իրականացնող ընկերության ներկայացուցիչները և տվել են քանդման և վերականգնման ցուցումներ։ Դպրոցի շինարարությունը սկսվել է 2020 թվականին Հայաստանի Հանրապետության Քաղաքաշինության կոմիտեի և Գրիգորյան Շին ՍՊ ընկերության մեջ կնքված պայմանագրի համաձայն, նախնական պայմանագրով աշխատանքների տևողությունը սահմանվել է 420 օրացույցային օր, ծրագրի աշխատանքների իրականացման ընթացքում իրականացվել են նախագծային փոփոխություններ, նախնական նախագծով ապաստարան նախատեսված չի եղել դպրոցում, նախագծային փոփոխության հիման վրա ավելացվել է ապաստարանը։ Փոփոխությունից հետո ժամկետը ավելացվել է 420 օրից դառնալով 540 օր։ Այս համապատասխան համաձայնագրերի աշխատանքների ավարտը նախատեսված էր 2023 թվականի սեպտեմբերի 6-ին։ Սակայն շինարական աշխատանքների տեմպերը դանդաղել են, Քաղաքաշինության կոմիտեի կողմից իրականացված այցելությունների ընթացքում հայտնաբերվել են թերություններ, մեկ անգամ դպրոցի ծածկի բետոնի դասը չի համապատասխանել նախագծով նախատեսված բետոնի դասին և ծածկը ամբողջությամբ քանդվել է, խոսքը այս հատվածի մասին է։ Շարունակելու է նույն կազմակերպությունը ու նույն կազմակերպությունը ենթարկվելու է նաև պայմանագրով նախատեսված տուգանքների տեխնիկական բնութագրին չհամապատասխանող աշխատանքներ իրականացնելու համար։ Նախորդ այցերի ընթացքում Քաղաքաշինության կոմիտեի աշխատակիցները պարզել են, որ դպրոցի շինարարական աշխատանքներն իրականացվել են մի շարք թերություններով, արձանագրվել էին նախագծային բազմաթիվ շեղումներ, որակի հարցում զիջումներ չեն լինելու և անորակ աշխատանք չեն ընդունելու, նախազգուշացրել են Քաղաքաշինության կոմիտեից։ Քաղաքաշինության կոմիտեն հակված չէ թերություններով շարունակելու այս կազմակերպության հետ աշխատանքը, սա վերջին հնարավորությունն է տրվում կազմակերպությանը իրականացնել աշխատանքները ըստ պահանջված, ըստ պայմանագրի նախև առաջ իրենց կողմից ստանձնած պարտականությունների։ Խնդիրները վերացնելու նպատակով ձևավորվել էր հանձնաժողով, որը կատարել է ակնադիտական ուսումնասիրություն և համապատասխան տեխնիկական միջոցներով ստուգում, ինչի արդյունքում պարզվել էր, որ դպրոցի շենքի կրող կոնստրուկցիաների բետոնացումն իրականացված է նորմատիվային խախտումներով, ինչպես նաև առկային այլ բազմաթիվ խնդիրներ։ Վերջի շրջայցի ժամանակ, պատճառը չեմ կարող ասեմ, միգուցե աշխատողների տերությունները լինի, բայց խոստանում են շուտ ժամկետով մեր հաշվին վերակառուցում։ Կառուցապատող ընկերությունը իր միջոցներով քանդելու է խնդրահարույց հատվածները և կատարելու է հետագա շինարարական աշխատանքները։ Արդիականացումը դպրոցի շենքի միանշանակ անհրաժեշտ է, որպեսզի կարողանանք նոր կրթական մոտեցումների և պահանջներին զուգահեռ քայլել։ Աշխատանքային նախագծով նախատեսված է կառուցել 144 աշակերտի համար նախատեսված տիպային դպրոցի շենք, որի երկու սենյակները ծառայելու են որպես նախակրթարան։